Թվում է, թե նա գիտի աշխարհում գրված բոլոր երաժշտական ստեղծագործությունները։ Նրա ստեղծագործությունները մենք լսում ենք, երգում և հնչում են մեր սիրելի ֆիլմերում։ Երևանը առանց նրա պատկերացնել պարզապես հնարավոր չէ։ Երևանն էլ առանց նրա ինքն իրեն հաստատ չի պատկերացնում։ Բոլոր երաժշտությունները, բոլոր ժանրերը, բոլոր բնագավառները արժանի են ուշադրության և սիրո։ Կարելի է շատ մեծ ասելիք ասել կվարտետով և կարելի է ոչինչ չասել 4 մասանի սիմֆոնիայում։ Հեշտ հասանելին և հեշտ նմանակվողը արդեն դառնում է չափանիշ, սա կործանարար է արվեստի համար։ Երաժշտություն իմանալը թող հետագայում երաժիշտ չդառնա, բայց իմանա, զգա, արձագանքի, ռեզոնանս տա։ Մարդու կյանքը որքան էլ երկար կամ կարճ լինի, նա դատվում է բովանդակությամբ։ Ինչ բովանդակություն ունեցար դու քո կյանքում, այսինքն ինչ կարողացար դու տաս, ոչ թե վերցնես։ Պատահաբար չի ասված, ինչ որ պահեցիր, կորցրեցիր, ինչ որ տվեցիր, դա քոնն է։ Մեր շատ սիրելի մաեստրո Մարտին Վարդազարյանին է նվիրված մեր այսօրվա հանդիպումը և իմ հյուրերն են այսօր Մարտին Վարդազարյան, Աննա Վարդազարյան, Լաչա Գասպարյան, Երվանդ Երզնկյան։ Դե ջութակ նվագելը դժվար էր, դաշնամուր նվագելու համար 6 ժամ պիտի օրական պարապեիք։ Իս ամբողջ չգիտեք, այն մասը։ Ընտրեցիք կոմպոզիտոր դառնալու տարբերակը ծուլությունից դրթված։ Բայց հարկավոր չի բոլորին ասել այդ մասին, առանց էլ կոմպոզիտորներս շատ ենք, բոլորի գործերը չի որ հասցնում են հնչեն։ Այստեղ ամեն ինչ ասում ենք, պարոն Վարդազարյան։ Հա, հա, մի հանգամանք, իմ շատ լավ ընկերները առանց փոխկապի են։ Ի՞նչ ինչ անենք։ Մտնելորդ այնպիսին է, որ առանց փոխկապի լինենք։ Հաստատ։ Կոճակներ քանդի։ Այ լավ հիշեցրիր, թե չեմ որան։ Կոճակներ քանդի, վերջացավ։ Հայ, սուրի։ Նորմալ տես կնդում։ Պարոն Վարդազարյան, բայց ինչ լավ է, որ ընտրեցիք ի վերջո կոմպոզիտոր դառնալու տարբերակ, այլապես այդքան սիրուն երաժշտություն մենք չէինք լսի։ Հիմա ես չգիտեմ, համեստություն խաղամ, չէ, թե այն հրճվանքը, որ ձեր խոսքերից ես վերապրում եմ, բայց խաղալ պետք չի, զգալ է հարկավոր և դրա համար ձեզ շնորհակալություն, նույնիսկ չափազանցման համար։ Մենք ենք շնորհակալ։ Շնորհակալություն։ Աննա, ինձ թվում է, որ նա աշխարհի ամենաբարի հայրիկն է և դժվար է պատկերացնել, որ կարող էր խիստ լինել։ Գիտեք ինչ, խստություն կար, իհարկե, բայց այդ խստությունը ոչ թե ինչ-որ պատժամիջոցների կերպով էր իրականանում, այլ ավելի շուտ խոսքով, համոզմունքով, և այդ կապակցությամբ ուզում եմ հիշել մի դեպք, ուրեմն, երբ որ մենք չէինք, ես ու եղբայրս, ավակ եղբայրս, մեծ եղբայրս, ինչ-որ չէինք կատարում ծնողների կարգադրությունները, կամ ինչ-որ մեր ուզածով էինք անում, սխալ էինք անում, հնչում էր 1, 2, 3 երաժշտական, այո, ուրեմն դա մեկը, այսինքն սթափվիր, քեզ կարգի բեր, 2-ը արդեն կարող է ինչ-որ մի բան կատարվել, եթե դու չհնազանդվես, եթե դու ճիշտ կերպով չվարվես, և 3-ը դա ինչ էր, մենք չգիտեինք, որովհետև մենք երբեք չենք հասցնում այդ 3-ին, և երբ որ այդ զանգագատու նման հնչում էր 1, 2, լավ, լավ, վերջ, անում եմ, գալիս եմ, ես իմ ամեն ինչ ճիշտ էր ստացվում։ Մի անգամ ես որոշեցի ստուգեմ, թե ինչ կլինի, եթե հայրս վերջապես ասի 3։ Դա շատ նենց, պետք է ասեմ, քայլեր,
Եվ որտեվ եղբայրս երբեք մինչև 3-ը չէր հասցնում։ Ես որոշեցի ստուգեմ։ Մի երևի մի 5-6 տարեկան է, իչա բակ, դե երբ որ ժամանակա գալմուտն էր ընկնում, ինձ բակից կանչում էին, արի տուն։ Մայրս, Աննա, արի տուն։ Մի քիչ խաղամ, մի քիչ խաղամ։ Եկավ հայրս, ուրեմն պատշգամբից նայում է, Աննա, արի տուն։ Այդ հենց այդ ստուգելու օրներ էլի, ասում եմ, չեմ գալիս։ Ասում եմ, մեկ։ Ես շարունակում եմ վազվզել, խաղալ, Աննա երկուս, հիմա բոլորը զարմացել են, մայրս, եղբայրս, բոլորը եկել են, նայում են, թե հիմա ինչ ա լինելու, ես այնտեղ, չէ, մի քիչ է խաղան, բա, Աննա երկուս, երկուս, մի քանի անգամ, և ես չեմ հնազանդվում, մի քանի րոպե հետո նայեմ, տեսնեմ, պապան չկա, ասի, տեսնես ինչ ա լինելու, մի քանի հետո տեսնեմ, իջավ ներքև, մուտքի մոտ կանգնածա, Աննա երկուս, Դեռ երկուս ասում, հասկանում եք, երկուս կես, երկուս ու քանիս, չգիտեմ, երկուս, ես միևնույն է, ուրեմն դե խաղ եմ անում գնդակով, ես իմ բան, մեկ էլ տեսնեմ ինքը եկավ առաջ ու ես փախա, ես վազեցի ինքը իմ հետևից, բայց ես պետք է ասեմ, որ շատ լավ էի վազում, և գիտեք, նա պաստակի նման այն ուղին անընդհատ փոխում էի, ու ամբողջ այդ մեր բակի հարևանները նայում էին, թե ինչպես է այդ մարդը վազում իր աղջկա հետևից ու չեն հասկանում, սրանք ինչ է, բռնոցի են խաղում, ինչ է կատարվում, սրանց հետ, վերջապես հայրս ինձ բռնեց ձեռքից, ու ես սպասում եմ հիմա ինչ է լինելու, ու գիտեք, սենց բռնեց, շատ ամուր բռնեց, սենց գնացինք տուն, ու ես գիտեք, են բանի նման սենց թուլացա ու սենց հնազանդված գնացի տուն։ Բայց դրանից հետո հավատացեք, երբեք արդեն այդ մեկ, երկուս, երեքի կարիքը չկար։ Եվ մեկ երկու երեք հետ էլ կապված ուրիշ բան էլ կար։ Ես որ ծխելը թողել էի, 7 տարի թողել էի ծխելը, այդ Երևան Դավիդովիչի շնորհիվ էր, հա, ինքը ազդեց ինքը։ Բայց հետո էլի սկսեց ծխել։ Հա, հետո էլի սկսեցի, հիմա մի քիչ լցվել էի, տեղ պիտի գնայինք Լուսահոգի 57 տարվա կյանքիս ընկերուհու հետ։ Տիկինի Վետայի։ Այո, ասավ, այսինչ զգեստը թակի։ Ասի, Իվա ջան, ես այդ զգեստի մեջ չեմ մտնի արդեն, ասավ, այդպես է, չես ուզում լավ Երևան բան ինչ-որ սենց, հակա ու մի քիչ ծիծաղելի տեսք ունեի, բաճկոնը չէր կոճկվում, հասա էլ է դժվարությամբ կոճկվում, հակա, ասավ, լավ փոխի, ասի, չէ, քո ցանկություններ, ես սրանով եմ գալու, չէ փոխի, ասի, գալիս ես, թե չէ, մեկ, երկուս, տղաս ծոլակը մոտից ասվա, պապ, ասա իրեք, պապ, ասա իրեք։ Այդ հիրան հետաքրքիր էր, ինչ է լինելու, եթե երեք ասվի։ Բայց իվեր չո այդպես գնացիք։ Չէ, իհարկե փոխեցի։ Բայց պարզում է, որ երեք ինքնը չէր իմանում ինչա։ Որ իմանայի կասեի։ Ես օրինակ տենց ժամանակ, երբ որ թորնիկս Դավիթը իրան լավ չէր պահում, ես արդեն գիտեի, ասում է, հաշվում եմ մինչև 3-ը, 10, 9, թողտեղը իթողմա։ Դե հիմա հերվից հերու գնանք և հիշենք ձեր առաջին հանդիպումը պարոն Վարդազարյանի հետ, պարոն Գասպարյան։ Մի քիչ դժվար ասել, մոտապես 60-ականների վերջերն էր, չէ, պաստորեն, այն ժամանակ, երբ որ կազմակերպվում էր նոր մշակույթը, իշնորիվ Վանձիկին և Բուլիկին, Գոգային և Կոկային, և իրոք դա նորություն էր, իրոք դա նոր մշակույթ էր, ես գիտեի արդեն իրանց արդեն համբողջ Երևանը գիտեի միջալոց, որտև իրանց արկեստրներով տարբեր տեղեր նվակում էին, և շատ հայտնի էին արդեն, որպես անձնավորություն, որպես հետաքիր մարդ, որպես հետաքիր կամպազիտը, երաժիշտ, բայց ամենակարևորը, որպես մարդ,
իրոք շշմելու անձնավորությունը մեր Մարտին Ցոլակիչը։ Այդ բառը սիրում եմ և դրա համար ուզում եմ ասեմ զարմանահրաշք մարդը։ Հիմա ես Ստանիսլավսկու սիստեմով համեստություն խաղամ, թե չէ, մի խաղա Ստանիսլավսկու։ Չէ, դու լսի, դու լսի, հա։ Կամ էլ ես գնամ, դուք իմ մասին խոսեք, չէ, ներկայացած։ Ուրեմն ինչքան դժվարությունների մեջով անցելա, մենակ ինքը գիտի։ Բայց երբեք ոչ մի դեպքում ցույց չի տվել։ Մեզ թվում էր, թե ես շատ երջանիկ մարդ եմ, ոչ մի դժվարություններ չկա բան, բայց հետո որ մոտիկացանք, մենք գիտեինք ինչի միջով անցնում, բայց երբեք չի ցույց տալի։ Այդ պատճառով ինքը ոչ միայն որպես կոմպոզիտոր ամես, որպես երաժիշտ ամես մոտիկ, այլ որպես մարդ, քաղաքացի ես երկրի առաջի հերթին, որը չի մտածում մենակ իր մասին, իր երկրի մասին ա մտածում, իր քաղաքի մասին ա մտածում, իր շրջապատի մասին ա մտածում, այդ դրանով ինքը իհարկե բոլորիցս տարբերվում ա, կարող ա Վանձիկի չէ, բայց ինձնից տարբերվում ա։ Չէ, չէ, տարբերվում ա։ Պարոն Երզինկը, ես արդեն չեմ հիշում, քանի տարի ա անցել, երբ առաջ անգամ, հա, Աքսել Բակունցը, հա, Կոկան, Կոկան ինձ մի օր զանգ տվեց, ասեց, կգաս մի ամսով իմ տեղը աշխատես, ինքնուր տեղ էր գնում, Օրմելյանի հետ կարծեմ գնում էր շրջակայության, մի ամիս արի ռադիոյի նվագախումբ, ու ես գնացի և առաջ անգամ հանդիպեցի Մարտին Ցոլակվիչին այդտեղ, և տեսա այդ մթնոլորտը, Իգիտյան Լովիկը բաներ թմբկահարեր այն ժամանակ և նացած մարդիկ, շատ հետաքրքիր ընկերական մթնոլորտ էր, չէի ասի, որ շատ աշխատանքային, բայց ավելի շատ ընկերական, և մի ամիս աշխատեցի մեծ հաճույքով իհարկե, այդ մի ամսվա մեջ համ կլիպ նկարեցինք, իշմեց Բինգյոլը նկարեցինք, և այդ մի ամսվա մեջ ձայնագրություն եղավ, երբ որ այդ բանը զուկարեժտյորը հարինադարձ մարդ էր, ասեց մոթոր, ու այդ մոթորի վրա սախսեցին ծիծաղալ, և այդ ծիծաղը սենց մտավ, ձայնագրություն հանեցին վերջը։ Կարոն էր, կարոն էր։ Մարդին Ցոլակվիչը ասեց, դե լավ տղեք, արդեն եկեք սկսենք, բայց ինչ սկսել, ինքն էլ մեր հետ ծիծաղում էր, և երբ որ վերջացավ այդ մի ամիսը, բոլորը ասում էին, Բուլիկ ջան, մի հատ էլ շտատ թող ինքն էլ մնա, հա, և այդ շատ մեծ տպավորություն էր, և շատ մեծ հետ թողեց հետ մեր հետագա հանդիպումների ժամանակ, որոշ ժամանակ անցավ, ես արդեն դարելի նմագախմբի ղեկավար, դա 90-ին էր, երբ որ Մարտին Ցոլակվիչը ինձ զանգ տվեց, ասեց ուզում եմ աշխատեմ նվագախմբում, ասեցի մայստր, դու բա ղեկավար եք եղել, ասեց ես այդ ամբիցիաները ինձ պետք չի, ես ուզում եմ նվագախմբի հետ աշխատեմ, և արդեն փաստորեն 34 տարի մենք միասին աշխատում ենք, այն էլ ոնց ենք աշխատում, շատ լավ, այն էլ ոնց ենք աշխատում։ Շնորհակալություն։ Մի առիթով ձեզ հարցրին, թե ինչն է ամենից շատ կարևորում կյանքում, և դուք ասացիք առաջին հերթին ինքը, կյանքը, իսկ հետո ավելացրիք, իսկ թե ինչպիսին կլինի այդ կյանքը, դա արդեն քեզնից է կախված, և դա կախված է նրանից, թե ինչպես ես դու վերաբերվում կողքինի կյանքին, և դրա անդրադարձը դու կստանաս։ Հայկական ջազի չծերացող նահապետ, իր երաժշտությամբ նա իր քաղաքը դարձնում է հնչեղ ու էլ ավելի գեղեցիկ։ Մարտին Վարդազարյանը ծնվել է 1938 թվականի ապրիլի 4-ին Երևանում։ Նրա հայրը, երաժիշտ Ցոլակ Վարդազարյանը, եղել է հայկական ջազի հիմնադիրներից։ Հայրը շատ էր ցանկանում, որ որդին ջութակահար դառնա, իսկ ինքը երազում էր նավաստու և բռնցքամարտիկի մասնագիտությունների մասին։ Սովորել է Չայկովսկու անվան երաժշտական դպրոցում։ Դասընկերները հիշում են, որ հենց ուսուցիչը դասարանից դուրս էր գալիս, Մարտինը հայտնվում էր դաշնամուրի մոտ,
եւ իր նվագով ամբողջ դպրոցին հավաքում իրենց դասարանում։ Երբեմն էլ փախչում էր դասերից եւ գնում ֆիլարմոնիայի փոքր դահլիճ եւ հետեւում հոր նվագախմբի փորձերին։ 1961 թվականին ավարտել է Երևանի պետական կոնսերվատորիայի դաշնամուրային, իսկ 1970 թվականին կոմպոզիտորական բաժինը։ Աշխատում էր կինոնայերի նվագախմբում որպես դաշնակահար, հետագայում էլ ղեկավարել է Մոսկվա կինոթատրոնի նվագախումբը։ (1956-1960) թվականներին նվագել է Հայաստանի պետական ռադիոկոմիտեի կվինտետում։ Զուգահեռ ակտիվորեն ներգրաված էր երաժշտական կյանքում որպես կատարող եւ միաժամանակ ստեղծագործող երաժիշտ, հենց սկզբից աչքի ընկնելով հետաքրքրությունների բազմազանությամբ։ (1990 թվականից Հայաստանի հանրային հեռուստարադիոյի էստրադային սիմֆոնիկ նվագախմբի դիրիժորն է եւ խորհրդատուն։ Բազմաթիվ ֆիլմերի թատերական ներկայացումների երաժշտության հեղինակ է։ Այսօր էլ անմնացորդ ծառայում է արվեստին։ Կոնսերվատորիայի ջազային էստրադային բաժնում կրթում նոր սերնդին, նույն երիտասարդական ավյունով շարունակում է երաժշտական դարաշրջան ձևավորել։ Վարդազարյան, դուք հաճախ եք հիշում Էդուարդ Միխայլովիչ Միրզանյանի խոսքերը, որ ասում էր, եթե կարող ես օգնիր, եթե չես կարող, էլի օգնիր։ Ու դուք այդպես եք ապրում, ինչպես այդպես հնարավոր։ Որովհետև Միրզանյանի պես ոչ միայն ուսուցիչ, ոչ միայն վարպետ, կոմպոզիտոր, ոչ միայն ավակընկեր, այլ նաև ավակ եղբայր, նա այդպիսի անձնավորություն էր։ Եվ միայն այդ խոսքերի չի, շատ են, այդ մի օր առանցին կնստեմ, ես էլ կհիշեմ, կգրեմ։ Ինձ կզանգեք, բայց։ Անպայման, անպայման ձեզ տեղյակ կպահեմ։ Իսկ այստեղ էլ ակարդիոնի հետ կապված պատմություն կար, Շահբազյան Ալեքսանդրը, գիտարահարներ Գվինցետում, որ արդեն ղեկավարում էր Էդվարդ Բագդասարյանը, երբ Օրբելյանը գնաց պետական նվագախմբի հրաստական ղեկավար, մի հատ պիես էր գրել, վիրտուոզ ակարդիոնահարի համար։ Հայ, միջալուց ցանկությունների մասին, նու բրնց կամատով էր զբաղվել եմ, բան այդ եղելա, բայց մի երազանք մնաց անկատար, տրամվայի վարորդ։ Լավ էլի։ Դե չեղավ։ Տրամվայի վարորդ, դե այդ մնաց անկատար հիմա։ Իսկ այդ մարդին ցոլղից, արի գնանք ստուսանք մետրոյի վարորդ դարի։ Չէ, մետրոն ուրիշ է, մետրոն ուրիշ է, մետրոն դու չես քշում, իսկ տրամվայը դու ես քշում, մեքենաներ կա, պասաժիր կա։ Զանգ ես տալի։ Բայ, իհարկե, բայ, ոտով զանգը ծնկ ծնկ ծնկ, ամեն ինչը գիտեի, ես փսը որ անում, կանգնում, այս փսը հետ ես անում, շարժվում է, ես վանս ինձ պտտ, այ, սա գիտեի, բայց տենց էլ չքշեցի։ Լավ, ակարդիոնի հետ կապված, ուրեմն, վիրտուոզ պիես էր, նու նվագեցի, վերջում մի հատ ռեբեմոլ նոն ակորդի վրա արպեջոյա բարձանում, սխալ նոտա եմ նվագում։ Այն ժամանակ էլ սենց էր, մանտաշ բան դեռ չէինք արել։ Ձերից ձեր նորից սկսում էինք, նորից, ասում են, ոչինչ, ոչինչ, մի հատ էլ կնվագենք, բան սենց, ասի, այ, եթե որ դաշնամուրի պես էլներ, սենց պասաժը կնվագեի, հա՞, ուրեմն օպերատորի օգնականին կանչեցինք, ասինք օպերատորին, ոչ թե հնչյունային ռեժիսորին, որ ինքը ակարդիոնը դրենք քաշի, այդ հատվածը դրալլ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 
ամբուն տաշկանը։ Հա, էլի պարկած ակարդիոնի վրա։ Հա, պարկած ակարդիոնի գեցի։ Տաշնամուրի։ Դες բաները լայղ է։ Հա։ Ինքան բան ա եղել։ Դե մի ամեն ինչի մասին ո՞ չենք խոսի։ Էսօր չէ, լավ, պետք չի։ Ես Վարանիչի հետ մենք ունեցել ենք մի քանի ներկայացում ռուսական թատրոնում։ Ստանիսլավսկո անվան։ Ինքը նույնպես ռեժիսոր էր այդ թատրոնի, Ալեքսան Գրիգորիչ, Ալեքսան Սամսոնիչի հետ համագործակցում էր, այնտեղ մի քանի ներկայացում ենք արել, հետո Սոս Արտաշեսևիչի հետ համագործակցելիս էլ նույնպես ինքը համազգային թատրոնում մի քանի ներկայացումներ է արել։
որոնց ես էլ եմ մասնակցել եւ նույնիսկ իմ երաժշտությունը չփչացրեց այնքան լավ ներկայացումներ էին, որ նույնիսկ իմ երաժշտությունը չփչացրեց։ Այդ դրա մասին խոսենք, աշխատանքի մեջ, պան Գասպարյան, խառնվում էր, ասում էր, օրինակ, սա էսպես պիտի լինի, սա էսպես պիտի լինի, ինչ որ չգիտեմ, քննարկումներ։ Ուրեմն Մարտին Սարգսյանը վերջապես առավ են բալալայկի տանում, ոնց էր, բալալայկի, բաբալայկեն, բաբալայկա, սինթեզատոր, հա, սինթեզատոր վերջապես առավ, հա, փոքր, փոքր սինթեզատոր, թե մեծ, չէ, հետո մեծը, մեծը, փոքրը այդ, հա, մեծը, փոքրը հիմա նվերել եմ ծորնեց, երբ որ ուրեմն մենք սկսում ենք դրբեմել չանցած, միզանսենայի չանցած, Մարտին Ցոլակիչը նստում ենք այդ իր բալալայկեն, բալալայկեն, բաբալայկեն, բաբալայկեն վերում էր ու մենք արդեն մոտապես լսում ենք։ Նախ ես պետք ասեմ, որ որպես թատրոնի եւ կինոյի գրող կոմպոզիտոր ինքը պրոֆեսիոնալ էր բարձր մակարդակի։ Ինքը ոչ թե միայն զգում էր, ասենք, թե ինչա հեղինակը բերում, ինքը զգում էր, թե ռեժիսորը ինչա ուզում, հասկանում եք, եւ ինքը այդ զգացողությամբ բերում էր Իրանը, եւ այդ սինթեզի մեջ ստացվում էր այն երաժշտությունը, որը ընդունում էր եւ հանդիսատեսը, դե ես ձեռքերս բարձրացած եմ ընդունում, որտեւ ուրիշ ճար չկար, ու մետես կանել մի, հասկանում ես, հարթակի վրա, հա, եւ ասեմ, որ օրինակ մենք միասին արեցինք Ամբան հուրին, որը հետո 24-25 տարի գնաց, այն երաժշտությունը, որ գրեց Մարտինսը, այնքան հայկական էր, այնքան մերն էր, այնքան սրտի մոտիկ էր, որ հանդիսատեսը միանգամից ընդունում էր ամեն ինչ, ինչ կատարվում էր բեմի, դա իշնորիվ Մարտին Ցոլակիչին։ Չէ, դա գրեց ինչա։ Կարողանում էր նույնիսկ ֆիլմերում նայում ես, թե մեր մեջ ասած կան ֆիլմեր, որ նայում ես էլի, բայց որ երաժշտությունը գնում ա, նոր տեսնում ես ինչքան հարստություն կա, ինչքան ասելի կա, ինչքան հետաքրքրություն կա այս էպիզոդի մեջ, նենց որ մենք գործ ունենք տաղանդավոր մարդու հետ, մեր ընկերոջ հետ, մեր ժամանակակիցի հետ։ Շնորհակալություն։ Ուրեմն գիտեք այդ ինչ որտեղից է գալու, որտեղ ռեժիսորի հետ աշխատելու ձև կա, որտեղ իսկական ռեժիսորը ինչ որ ասես, սկզբից կասի չէ, ես ձևը գտել էի։ Ինքն էր ասում, չէ։ Չէ, այդ չէր։ Ուրեմն ռեժիսորը ասում է, հիշում ես, որ այս տեսարանի մասին դու մի անգամ սենց բան ասեցիր, շատ հետաքրքիր ձևավորում էր այդ քո ասածը, որ այստեղ հարկավոր է, որ այսպիսի բան, այսպիսի երաժշտություն լինի, այ այստեղ ես ուզում եմ, որ այստեղ մենք դնենք, ասում ես, որ ոչ թե բեմական զուգահեռ գնացող կամ հակադիր գնացող ինչ-որ երաժշտություն լինի, այլ երաժշտություն կարծես թե լինելով նեյտրալ, բայց միևնույն ժամանակ դա ոչ մի բեմական շարժման բանի հետ կապ չունեցող երաժշտություն, ահա, ահա, հիշում եմ, ինչ որ տես բան ասել էր, բերդենց էլ անենք։ Բայց չէր ասել, չէ։ Բայց չէր ասել։ Գաղտնիկը բացեցի, հիմա ռեժիսորները շարունակ կասեն ոչ։ Աննա, ինձ հետաքրքիր է, իսկ տանը, երբ ստեղծագործում ես, հատուկ պահանջներ կային, որ լռություն պիտի լինի, պետք է չմոտենալ, եւ առհասարակ նաեւ դուք էլ արվեստագետ եք, երգում եք, եւ այստեղ էլ քննադատություն կա ու դժվար չէ։ Կոնսերվատորիան որպես դաշնակահար գերազանցի կարմիր դիպլոմով ավարտել է, Մոսկվայում տարբեր ջազային փառատոններին հրավիրվում է։ Պարբերաբար։ Աղջիկս է։ Հա։ Նմանություն կա։ Ես չեմ հիշում, որ ինչ-որ արգելակներ լինեին, դուռը փակվեր, չի կարելի մտնել, բաբան աշխատում է, ոչ։ Ես հիշում եմ շատ վառ տպավորություններն են, այդ երաժշտության ձայները ես լսում էի գիշերը,
Այո, մեծ մասամբ աշխատում էր գիշերը, գիշերվա ժամերին, բայց շատ ցածր, շատ որ ոչ ոք չարթնացնի, բայց ես միևնույնն է լսում էի։ Այդպես ինչ-որ տարբեր գարմոնիաներ, բան, հետո լռություն, հետո նորից։ Եվ գիտեք, ես սենց էի սիրում այդ պահերը։ Երբ որ գիշերվա մեջ ես արթնանում լսում էի այդ դաշնամուրի ձայները։ Ձեր երազը երաժշտական ձևավորում ուներ, փաստորեն։ Այո։ Աշուշտ։ Եվ բացի դրանից դե մեծ մասամբ պապան ստեղծագործում էր Դիլիջանում, որտեղ նա գնում էր մի ամսով, եւ այնտեղ ուրեմն ստեղծագործում էր, բայց երբ որ տանն էր, դա մեծ մասամբ գիշերն էր։ Իսկ ձեր հանդեպ շատ քննադատաբար էր մոտենում որպես երաժիշտ, թե ազատություն։ Իհարկե, ես զգում էի դա, եւ ինչ որ մեծ պատասխանատվություն էի զգում, երբ որ ենթադրենք ինչ որ համերգի ետնվագում է եւ գիտեի, որ պապան ինձ լսում է, եւ ես ավելի շատ էի հուզվում։ Այո, միշտ հետո համերգից հետո նա ասում էր սկզբից լավը, իսկ հիմա թերություններից։ Դիվանագիտորեն։ Իսկ հիմա թերություններից։ Այո, իհարկե, շատ մեծ պատասխանատվություն էր։ Պարոն Երզնկյան, հենց այս տաղավարում, երբ ես ձեզ հարցրեցի Վարդազարյանի մասին, դուք ինձ ասացիք, որ շատ բան եք սովորել իրենից, և փիլիսոփա է նա։ Ես սովորել եմ, ես սովորում եմ, և հույս ունեմ, որ դեռ կսովորեմ երկար ժամանակ։ Փիլիսոփա, գիտեք ինչ, ամեն մեկս էլ ինչ-որ մի ձևով է փիլիսոփա ենք, բայց Մարտին Ծոլակովիչը այն փիլիսոփայությունն է կարոզում, որ ամեն ինչի մեջ տես ամենալավը։ Երբ որ տեսնում ես կիսատ բաժակ, մի ասա, որ կիսով չափ դատարկա, ասա, որ կիսով չափ լիքնա։ Եվ ես 34 տարի մենք աշխատում ենք, չեք պատկերացնում, ինչքան է ինքը ինձ օգնել, որովհետև լինում են մոմենտներ, որ սկսում եմ ջղայնանալ, ինքը հանգստացնում է, ասում է, ինչ միգուցե սենց ա, մի հատ նայի, ես կողմից մի հատ նայի։ Եվ իսկապես մեր համագործակցությունը շատ հարմոնիկ է այսքան տարիների ընթացքում, և ես չեմ համարում, որ ես նվագախմբի միակ ղեկավարն եմ, ես համարում եմ, որ մենք միասին ենք ղեկավարում այդ նվագախումբը, և դա մենակ նվագախումբ ղեկավարել չի, երիտասարդներ են, մեզ մոտ հասարակական կատարվում, և լավ երիտասարդներ են։ Շատ լավ երիտասարդներ են, մի քիչ անդաստիճակ են սկզբից, երբ որ գալիս են։ Բայց սկզբից։ Հետո սկզբից։ Հետո Մարտին Ծոլակովիչը իր խոսքը, իր վերաբերմունքը դնելով այդ ամեն ինչի մեջ, ստանում ենք շատ լավ արդյունքներ, ես պետք է ասեմ, որ մենակ երաժշտությամբ չենք զբաղվում մենք։ Մենք նաև ուսուցողական ինչ-որ բաներ ենք։ Կյանքի երաժշտությունն եք սովորեցնում։ Այո, միգուցե։ Մայեստրո, իսկ ինչ եք զգում, երբ ձեր ստեղծագործությունները ձեր թոռներն են նվագում։ Վայ, թոռներինը իրա հերթին։ Ծոռները։ Իսկ ծոռներինը։ Արդեն ծոռներն են։ Առանցին։ Իմ գլխավոր ծորնուհին Վիկան, օրինակ, նվագել է իմ պրելյուդը, և նվագել է իմ ստեղծագործություններից հուշ պարզամիտ պատանեկության, և շնորհակալ եմ։ Նու ծորների մեջ էլ ընդունակ են, երաժշտականությունը կա, իսկ թորս Վադիմը իմ բոլոր երաժշտական պակասը, որ ես չեմ հասցնում ամեն ինչ իմանամ, այդ բոլորը բերում է ինձ ձայնագրություններ տալիս, այո, և սերունդների կապը իր միջոցով նույնպես պահպանվում է։ Ապահովված է։ Էդ էլ կա։ Նու տղաս և հարսս նույնպես երաժիշտներ են,
ծոլակն էլ դիտակահար է, և նու Անուշկան էլ արդեն ասեցի, որ դաշնակահարուի և երգչուհի, երգում ճանաչված որոշ շրջապատներում, այստեղ մի հանգամանք էլ կա, որի մասին երևի չգիտեմ, պարտադիր չի, այդ ես ասել եմ, այդ խոսքի մեջ էլ եղավ, որ դառնան երաժիշտ, բայց երաժշտության միջոցով, լսելով տեսնել աշխարը, այդ ընդունակությունը հարկավոր է երիտասարդների մեջ զարգացնել։ Մի անգամ ասել եք, մաեստրո, սպասելիքները մարդու մեջ լինում են ավելի մեծ, քան ռեալ հնարավորությունները։ Ցանկությունները անսահման են։ Իսկ ցանկությունը դառնում է իրականություն, երբ ինքդ մի փոքր բանով օժանդակում ես ոչ միայն իրեն, անձին, այլ օժանդակում ես այդ ուղղությանը, այդ շրջապատին, որի մեջ կլինի և քո հարազատը, և քո ծանոթը։ Բացառիկ անհատականություն, վառ անհատականություն, որի հետ կապված է իմ ստեղծագործական գործնեության գրեթե ողջ ժամանակահատվածը։ Մենք դեռ ուսանողներ ենք, ես Ռոմանոս Մելիքյանի անվան ուսումնարանի դաշնամուրային բաժնում էի սովորում, Մարտինը սովորում էր կոնսերվատորիայի ստեղծագործական բաժնում, այդ տարիներին սկսեց գրել իր առաջին երգերը։ Առաջին երգը, որ ես կատարեցի, դա Հին հեքիաթներ, որից հետո Սերդ պահպանիր, Քոլավ աչքերից, Սիրո կենաց, Ապրել, ինքը համագործակցում էր Ալը Տերակոպյանի հետ և գրվեց ընտեղ Իսպովից շատ գեղեցիկ, շատ դրամատիկ էսպես երգ։ Որպես մարդը արտակարգ մի անձնավորություն է և պատահական չի, որ իմ ամենահարազատ ընկերն է այսօր, մենք նրա հետ ծանոթացել ենք, արդեն ծիծաղս գալիս է 1944 թվականին, պատերազմի տարիներին, երբ որ ընդունում էինք Չայկովսկայի երաժշտական դպրոց, և այդտեղից սկսած միասին ավարտեցինք երաժշտական դպրոցը, ընդունվեցինք կոնսերվատորիա, արտակարգ անձնավորություն, ես ավել բան չեմ կարող, ես ուղղակի երախտապարտ եմ, որ նման ընկեր ունեմ։ Ընդհանրապես Մարտին Վարդազարյան երևույթը, այսպես ասում են, սոցիալ նշանակություն ունեցող անձ, նա մեր համար, մեր բոլորիս համար այդպիսի մի կերպար է, և Երևանի համար, և Հայաստանի համար, և երևի երաժիշտների առանձին կինոյով զբաղվող մարդկանց համար, որովհետև շատ մեծ, կներեք բառիս համար, ամագ է ունեցել հայկական կինոյում և արվեստում ընդհանրապես, նա քաղաքի սիմվոլներից է։ Ինքը բազմա այսպես ժանր տաղանդներ ուներ և ունի հրաշալի ինստրումենտալիստներ և ջազմեն, արկեստրի գործիքավորումները հրաշալի ձևով կատարում էր, նրա հետ անչափ ներդաշնակ նվագակցություն է և միշտ դու համոզված ես իր հետ բեմ դուրս գալիս, որովհետև գիտես, որ նրա մոտ արկեստրովի հնչողություն է, դեպես մեծ շատ ակորդներով, հարմոնիկ հարուստ ակորդներով լեցուն, և քեզ շատ այսպես հիմք է տալիս, ուժ է տալիս։ Երաժշտասերները դրան ավելի շատ գիտեն որպես ջազային, էստրադային երաժշտության հեղինակ, բայց պետք է ասեմ, որ իր ուղղակություն բոլորիս, նա ունի նաև ակադեմիական ոճի ստեղծագործությունը, նա ունի հրաշալի ֆլեյտայի և նվագախմբի համար գրած կոնցերտ, դաշնամուրի և նվագախմբի համար գրած կոնցերտ, հրաշալի ստեղծագործություններ են։ Ցավոք, այդ ուղղությամբ նա քիչ աշխատեց իր գործունեության ընթացքում, բազմաթիվ կինոնկարների և բազմաթիվ թատերական ներկայացումների երաժշտության հեղինակն է։ Իմ հոր Ֆրունզե Դողլացյանի գրեթե բոլոր ֆիլմերի կոմպոզիտորն էր, իսկ կինոյի երաժշտություն գրելը դա հեշտ բան չի, որովհետև դու որպես կոմպոզիտոր գրում ես, անում ես, տանջվում ես, քշերներ ես չես քնում, բան ես անում, բայց հետո բանից պարզվում է, որ ֆիլմում օգտագործում է քո գրածի, ասենք, 5%-ը, 10%-ը, և դա ռեժիսորի, ասենք, տիրապետության տակ է գտնվում։
իր հետ անչափ հետաքրքիր է եւ ճամփորդության մեկն էլ դու արդեն գիտես որ ապահոված է եւ հումորը եւ բարի լավ դրամատուրգությունը եթե անգամ որևէ ձայնագրության ժամանակ ինչ որ բան իրեն չի բավարարում ինքը սկսում է շատ հերույս դա դիտողություն չէ կարող է մոտենալ եթե տալ հնարավորություն ընտրության այսինքն ասում է իր ասածը եւ քեզ տալիս է հնարավորություն որպեսզի դու ընտրես այս կամ այն այսինքն երբեք ասում եմ ես 40-50 տարիների ընթացքում երբեք որևէ մի այսպես սև կատու չի անցել մեր հարաբերությունների մեջ եւ մարդկային առումով եւ աշխատանքային մի հատ շատ հետաքրքիր պրոյեկտ կար 2000-ականներին մենք նկարահանեցինք վավերագրական ֆիլմներ նվիրված Երևանին եւ այնտեղ մի տեսարան կար որտեղ Երևանը պատմում էր այն երկերի այն երաժշտության մասին որոնք գրվել են Երևանի մասին միտք եկավ որ դիմենք հենց կոմպոզիտորի այսինքն Մարտին Վարդազարյանի ինչու երևի մենք դիմեցինք նրան, որովհետև էլի եմ կրկնում, նա Երևանի սիմվոլներից է։ Այստեղ եմ ծնվել, այստեղ մեծացել, այս ջուրը խմել սառնորակ, հազար ճանապարհ ես դու իմ դեմ բացել, իմ լավ հարազատ, իմ քաղաք, ախր ձայն չունեմ, թե չեքի երգեի ձեզ համար։ Առողջություն եմ ցանկանում նրան, ամենաառաջի հերթին, Տերեկ ամենա երկար տարիների կյանք եմ ցանկանում նրան արժանի զավակն է մեր ժողովրդի արժանի զավակն է ես ուղղակի երջանիկ եմ որ կյանքի ընթացքում այդպիսի մի անհատականության այդպիսի մի մեծատար անունով մարդու հետ եմ առնչվել միշտ եւ ինձ թվում է թե դա պարգև է Աստծո կողմից որովհետեւ գիտեք ինքը ճառագայթում է լույս Իրեն եթե դուք սանողները կոնսերվատորիայի, եթե երբ որ իրան ունեմ տարիս կամ իր երկերը պետք է անցնենք, դուք տեսնեք ինչպես են դեմքերի արտահայտությունը փոխվում։ Ինչպես են իրենք ընկալում այ Մարտին Վարդազարյան անունը, հա? Եվ իր մի բարի խոսքը, մի բարի ժպիտը արդեն լցնում է հոգին։ Միանգամից լուսավորվում է ներքինը։ Ես Մարտին Ցոլակովիչին ինձ համար բացառիկ է ինքը։ Ինքը մի կողմ է ամեն առումով իր տեսակով իր մարդկային եւ պրոֆեսիոնալ այս ունակություններով ես շատ շնորհակալ եմ իրենից վերես տարիների համագործակցության համար եւ ցանկանում եմ իրեն երկար տարիների առողջ եւ խաղաղ ներդաշնակ կյանք Եվ որպես ամփոփում, իհարկե պարոն Վարդազարյանի մասին կարելի է խոսել շատ երկար, պատմությունները անթիվ են եւ անհամար, բայց ձեր բարեմաղթանքը մայեստրոին, պարոն Երզանկյան։ Միչեւ իմ բարեմաղթանքը հղելը չխոսեցինք եւս մի Վարդազարյանի մասին, դա կոնսերվատորիայի պրոֆեսոր Վարդազարյանի մասին եմ։ Այն ուրեմն ազդեցությունը, որ նա ունի ուսանողների վրա, չափազանց մեծ է եւ իր գիտելիքների մասին այսօր շատ քիչ խոսեցինք բայց դա բոլորը գիտեն դա էնցիկլոպեդիկ մարտային չէ եւ ես նշելով այդ ամենին չուզում եմ որ Մարտին Ցոլակովիչ դու մեր հետ դեռ երկար ճանապարհ անցի ուրիշ ոչ մի բան պետք չի մենք միասին լինենք դուք մեզ հետ ու քո ժողովրդի հետ գնես, եւ ի՞նչ եմ ես պետք։ Ոչ մի բան։ Պարոն Գասպարյան։ Ամենաշատը ջան, մեր կողքը եղի անընդհատ։ Որովհետեւ առանց քեզ այս աշխարհը մի քիչ տխուր է։ Շապազանցման համար հատուկ շնորհակալություն, Հրաշվանիչ, մենք քեզ հետ դեր անելիք ներկայացումներ ունենք։ Ունենք, այո։ Նոր երկեր, նոր մեղեդիներ, սպասում եմ։ Պաշտատեմ արդյունքին։ Մայստրո, եթե ձեր կյանքը լիներ երաժշտական ստեղծագործություն, ի՞նչ կլիներ։ Գիտեք, սիմֆո-ջազային խմբերքային մեներքիչների մասնակցությամբ
ստեղծագործություն, որը դեռ չեմ գրի։ Հիանալի է։ Առողջ եղեք եւ միշտ ձեր բարությամբ ու ժպիտով բոլորիս ասեք։ Բարի ողջույններս, ինչպես միշտ։ Շնորհակալ եմ։ Կհանդիպենք առաջինը։ Thank you.